Սիրելիներ, այսօրվա ավետարանի մասին կուզեմ ցեզի խոսիլ։ Հիսուս շատ գեղեցիկ օրինակը մեզի գուտա։ Մարգոս ավետարանի մեջ եւ Ղուգաս ավետարանի մեջ գսե ոչ մեկը ջրակը վարել է ետք գծածկե անոթով գամ գտնե մահիջի մներկև հաբա գտնե աշտանակի վրա որբեսի ներս մտնողները դեսնեն լույս շատ գեղեցիկ մեկ օրինակ մնե որ Հիսուս արավ մարդոց կյանքին մեջ է մենք բոլորս ալ գիտենք եւ բոլորս ալ տեսած ենք եւ ժամանակներ ունեցած ենք երբ որ մեր երկիրներում մեջ մանավանդ եւ որ լույս չի գար էլեկտրականություն չի գար մենք բոլորս ալ ունեինք ջրակներ գամ անոնք յուղով էին ցետով էին գամ անոնք մոմ էին եւ գամ լամպ էին գազով եւ այլն այսպիսի օրինակ մնե որ Հիսուս այդ մասին գխոսի Եվ գսե ովևէ մեկը մեզ մե այդ ջրակը վարելով չի ծածկեր անոթով Եվ գամ այդ ջրակը վարելով այդ մոմը վարելով անգողինի մդակ չի տներ չի բահեր Հաբա ինչ կնե անիգա գսե բարձր դեղմ աշտանագի վրա գտնե դունի մեջ որբեսի ամբողջ դունը լուսավորե Եվ այնտեղ ներս մտնողները այդ լույսը տեսնեն։ Ինչու համար Հիսուս խոսեցավ մեզի այս ջրակի մասին, այս լույսի մասին եւ անիգա ինչ գաբ ունի մեզի հետ որպես քրիստոնյաներ։ Ինչու պատմեց ասիգա Հիսուս։ Հիսուս ասիգա պատմեց զանազան նպատակներով։ Աստվածաշունչի ամեն մեկ խոսքը նպատակ ունի եւ այդ նպատակը մենք պետք է մեր հոգեվոր աչքերով տեսնենք որովհետեւ եթե մեկը մարմնավոր աչքերով նայի պիտի բամը չհասկնա հիմա եկեք այսօրվա ավետարանը մենք դանք ովևէ մեկումը որ քրիստոնեության հետ ոչ մեկ գաբ ունի ոչ ալ հավատացյալ է Դվեք ասեք իրեն, որ Հիսուս ասավ, եգուր դես Հիսուս ասանք ասավ։ Մարդը պիտի իսե, ասիգա ինչ ավեդ, ասի ինչ է ինձի պերերես կուդաս։ Ջրակը չեն տներ ձածգոցի դակ, և չեն տներ անգողինի դակ, հաբա ով ասանք բանգն է, ինչու կրված է։ Բայց մենք որպես քրիստոնյաներ, որպես հավատացյալներ, մեզի դրված է շնորհքը, որ մենք Աստուծո խոսքը ճանչնանք։ Եվ անոր համար է, որ մենք կհասկանանք Հիսուս այս խոսքերով ինչ ասել գուզեր։ Բայց նախքան ես ցեզի այս բացատրությունը դամ, թե Հիսուս ինչ ասել գուզեր։ Ես ավետարանի մեջ են այսպես քիչ առաջ գարկմը բաներ փորձեցի միտքս բերել լույսի մասին։ Հիսուս ինչ խոսեցավ մեզի լույսի մասին։ Նախ եւ առաջ ասավ ես եմ լույսը աշխարհի Հիսուս ինքզին կնմանցուց լույսի այդ լույսն է որ ամբողջ աշխարհը լուսավորեց եւ աշխարհի աչքերուն լույս տվավ սրդին լույս տվավ որովհետեւ մարդիկ տեսնեն եւ հավատան եւ ընդունին եւ այդ լույսը մտնե իրենց սրդին մեջ մրտնե իրենց հոգիի մեջ եւ իրենց կյանքը լուսավորե եւ ի վերջո երբ որ իրենց կյանքը լուսավորվի ինչ կլա իրենք ալ լուսավորվին եւ իրենք ալ գլան որպես լույս իրենց շրջանագին իրենց ընկերության իրենց ասկականներուն եւ այսպեսով Աստուծո լույսը կդարածվի ինչպես որ մենք արիտներ ունենք դոներ ունենք ջրակալույցի օրն է ծննդյան, երբ որ մենք այստեղ մոմ գվարենք եւ ամեն հավատացյալները գուկան կամ դերնդեսի օրն է, գուկան հավատացյալները եւ մոմեն մոմ գվարեն եւ իրենց դունը գտանեն։
խորքին մեջ ասիկա խորհրդանիշ մնե, որ Աստուծո լույսը, Քրիստոսի լույսը, որ մենք կներկայացնենք մոմի լույսին մեջ, այդ լույսը նույն գրակն է, նույն լույսն է, որ ամեն մարդ կուկա այդ լույսեն իր մոմը գվարե եւ այդ լույսը իրեն հետ դուն գտանե։ Բայց մենք խորքի մեջ պետք է կենտրոնանանք հոգևոր լույսի մասին եւ ոչ նյութական լույսի մասին։ Եվ այս առնչությամբ ուրիշ խոսք մնալ գիշեմ Հիսուսին, որ գսե բաժակը գսե միայն դուրսեն մի մաքրեք, բաժակը դուրսեն մի փայլեցնեք, այլ բաժակը պետք է ներսեն մաքուր ըլլա եւ պետք է ներսեն սուրբ ըլլա։ Եվ մենք մեր կյանքի մեջ շատ հաճախ բաներ կբադահին, որ մենք շատ կարևորություն կտանք արտաքին երևույթին եւ կմոռնանք ներսի իսկական իմաստը, որ մեզ մեկ կբահանջի։ Տեսեք այսօր կացինք Արավոտուն ժամը 12-ին քիչ մգանուխ կացինք գերեզման այնտեղ հոգեանկիստ կար, հոգեանկիստերի։ Ես կտեսնեմ այստեղ ովևէ մեկը այդ հոգեանկիստեն եկեղեցի եկած չէ։ Ովևէ մեկը, եթե մեկը գա թողս է, չի գա։ Մեկը չի գա այսօր, որ գերեզմանեն եկավ եկեղեցի։ Ուրեմն ասիկա ինչ կնշանակի։ Անիկա կնշանակի, որ մեր ժողովուրդը սկսած է կարևորություն տալ միայն արտաքին երևույթին եւ ներսի իսկական իմաստը գործընծուցած է։ Մենք ունենք լույսը, այդ լույսը, որ մենք արինք Քրիստոսեն, բայց այդ լույսը ինչ կնենք այսօրվա ավետարանի խոսքերով, գսե այդ լույսը գծածգենք, այդ լույսը անգողինի դակ գտնենք, այդ լույսը քերեզմանի հողերուն դակ գտնենք, այդ լույսը այդ խոդերուն մեջ գտնենք եւ այնտեղ միայն կմնա եւ այդ լույսը մենք չենք փորձեր մեր կյանքի մեջ, մեր հոգիներու մեջ քիչ մը ավելի այսպես իրեն գրակ դանք մեծնենք, որովհետեւ այդ լույսը մեր մեջ երևի։ Եվ մեր կյանքի մեջ, այս աշխարհի մեջ բոլորս լույս են։ Ովևէ մեկ քրիստոնյա, որ Քրիստոսը ընդունեց եւ մգրդվեցավ, անիկա Քրիստոսի լույսը անոր մեջ մտավ։ Մեկու մեջ լույսը բզդիկ մոմինը նման է, մույսին մեջ լույսը քիչ մը ավելի զորավոր է, մույսի մեջ ալ ավելի զորավոր է եւ այս ձևով գուզեմ ասել, որ ամեն մեկ քրիստոնյա իր սրտի մեջ գա Քրիստոսի լույսը։ Եվ յուրաքանչյուրը մենք բարդավոր ենք, որ այդ Քրիստոսեն մեզի դրված լույսը, որ մենք ընդունեցինք եւ մեր սրտի մեջ նշույլը սկսավ, մենք բարդավոր ենք այդ լույսը զորացնենք եւ այդ լույսը բաժարը լա, որ ուրիշ մարդիկ ավելի լուսավոր։ Ովևէ մեկը լույս մնե։ Ես ժողովրդի մասին պիտի չխոսիմ, ես պիտի խոսիմ եկեղեցիի մասին։ Եկեղեցին լույս է, որ պետք է լուսավորե ժողովրդին աչքերը եւ մտքերը եւ սրտերը, ասի մեկ։ Բայց եկեղեցին ով է, եկեղեցին բոլոր անոնք են, ովքեր մաս կգազմեն Քրիստոսի հավատքին։ Օրինակ մտալու համար մեր տբիրները եւ սարգսակները եւ սկսենք այս փոքր երեխային, այս ամենափոքրը։ Այս ամենափոքր երեխան այսօր լույս մնե, որ ցույց կտա անոնց, ովքեր մեկ եւ առաջին անգամվա համար է որ եկած են, նպատակով մնե որ եկած են, ըլլա հոգեհանքիստ, ըլլա մգրդություն, ըլլա չգիտեմ ինչ, այս երեխան լույս մգլա, որ պիտի հասցնե այդ եկողին ասելու, դես, ահավասիկ ես Քրիստոսին գծարայեմ, եւ անիկա պիտի մտածե, լավ իմ երեխաս, ինչու չի կար Քրիստոսի ծարայե։ Նմանապես տբիրը եւ սարգսակը նույնպեսով լույս մնե, եւ այդ լույսը տրված այստեղ բացահայտ եկեղեցու մեջ, որովհետեւ եկողը
եթե զավակ ունի, կամ եթե քույր ունի, կամ եթե եղբայր ունի, որ գեղեցիկ ձայն ունի, որ Քրիստոսի հավատքի մեկ նշույլը գա իր մեջ, անոնք բաժար պետք է լան, որ անիգա անդրադառնա եւ ասե ես ալքամ եւ իմ լույսս, իմ շնորհքս, որ Աստված ինձ տված է, ես ներկայացնեմ իմ եկեղեցիս։ Նմանապես ժողովուրդը եւ նմանապես գսեմ բոլոր անոնք, ովքեր քրիստոնյա են, բարդավոր են այդ լույսը փոխանցել, որովհետեւ ի վերջո մեզ յուրաքանչյուրս, ովքեր որ քրիստոնյա են եւ ովքեր որ գսեն քրիստոնյա են եւ ովքեր որ գհավատան որ քրիստոնյա են եւ ովքեր որ գտեսնեն որ իրենց սրտի մեջ իրոք այդ Քրիստոսի լույսը գա, եթե իրենք այդ լույսը չդարածեն, անոնք հաշիվ պիտի տան։ Որովհետև Աստված մարգարեին ինչ գսե ես քեզի տրի որպես հովիվ այս մարդկանց, եւ եթե քայլը կա եւ իմ ոչխարներս մեկը հապշտակվի, ես անոնց արյունը քեզ մե պիտի բանջեմ։ Հետևաբար բոլորս ալ ունենք այդ բարդականությունը, միայն դերայրը չէ որ հովիվ է, միայն սրբազանը չէ որ հովիվ է, ցեզ մե յուրաքանչյուրը հովիվ է իր դունին մեջ, հովիվ է իր շրջանին մեջ, հովիվ է իր եկեղեցի մեջ, եւ մեզ մե յուրաքանչյուրը բարդավոր է, որ Քրիստոսի մեզի տված բարդականությունը, որ մենք լույս ըլլանք, այդ լույսը անպայման դանենք եւ դարածենք եւ մարդոց աչքերը լուսավորենք։ Հիսուս բայց այս խոսքը ինչու համար է սա։ Նպատակը ինչ է։ Ասիգա ներքին նպատակներ, ինչ որ ես ցեզի բացատրեցի։ Բայց Քրիստոսի իսկական նպատակը որը սա ինքը խոսքը ուղեց որու խոսքը ուղեց հրյաներուն, որովհետև հրյաները իրենց մարգարեություններում մեջ շատ հստակ ցևով բացատրված էր եւ իրենց հանձնված էր, թե Քրիստոս պիտի գար եւ թե Բեթլեհեմի մեջ պիտի ծնի, թե աղքատ պիտի ծնի, թե գույս Մարիամեն պիտի ծնի, այս բոլորը Աստված նախապես պատրաստած էր հրյա ժողովրդին, բայց հրյա ժողովուրդը գիտնալով հանդերձ, որ այս է սպասված Մեսիան, այս է Քրիստոսը, իրենք այդ լույսը, որ արին Աստուծմե, մարգարեներու միջոցով, այդ լույսը ծածկեցին եւ փորձեցին, որ մարդիկ չտեսնեն այդ լույսը եւ չհավատան, այլ փորձեցին միայն խառնել եւ խառնել եւ խառնել, որպեսզի մարդիկ հերու մնան այս ճշմարիտ լույսը։ Բայց կաղտնի գշարունակե ավետարան եւ գսե, բայց գսե չգա ովևէ մեկ կաղտնիկը, որ բացահայտ պիտի չելե։ Ամեն ինչ կյանքի մեջ բացահայտ կելե։ Եվ դուք գիտեք մենք ժողովրդական արած մնալ ունենք, գսե պամը կաղտնի չի մնալ։ Պամը կաղտնի կմնա, պամը կաղտնի չի մնալ։ Դեսեք աշխարհի տակավորները, աշխարհի նախագահները ինչ կան փորձեցին քաղաքներ բահել, բայց այդ քաղաքները ի վերջո Երևան եկան եւ ամեն մարդ գիցա։ Եվ նույն ցևով հրյա ժողովուրդը ինչ կան փորձեց քաղաքնիկ բահել, որ այս եկած Քրիստոսը, այս մարդը, որ 3 տարիներ կքարոզեր, փորձեցին քաղաքնիկ բահել եւ ծածկել այդ իրականությունը, որ այս է Քրիստոսը, բայց չհաջողեցան եւ իրականությունը մեջտեղ ելավ եւ մարդիկ լուսավորվեցան եւ այսօր ամբողջ աշխարհի մեջ քրիստոնեությունը դարածվեցավ եւ Հիսուս ասաց էր, որ վերջին օրը իմ ավետարանս ամբողջ աշխարհին պիտի դարածվի։ Եվ անիգա դարածվեցավ, ինչպես դարածվեցավ, անիգա Աստուծո նախախնամությունն է ինչպես դարածեց։ 12 առաքյալներով քրիստոնեությունը ամբողջ աշխարհին հասավ։ Առաքյալները առաքյալներուն, մույս առաքյալները մույս առաքյալներուն, քահանաներ
վարդապետներ եւ իսկովոսներ այսպեսով հասավ, բայց ինչու համար Հիսուս ասավ, որ վերջին օրերուն իմ ավետարանս եւ իմ խոսքս ամբողջ աշխարհին պիտի հասնի, գիտեք։ Այսօր այդ դյուրությամբ եւ այդ տեխնոլոգիայով, որ Աստված ընծայեց մարդուն եւ իրեն լուսավորեց, որ մեկ գոջակ սեղմելով ամբողջ աշխարհը տեսնե ինչ որ կգադարվի գանցնի կդառնա աշխարհի մեջ, այդ գիտությամբ այսօր ավելի հեշտացավ եւ ավելի թույրացավ, որ Աստուծո խոսքը, Աստուծո ավետարանը ամեն տեղ հասնի, որբեսի ովևէ մեկը օրը օրանց երբ որ Աստուծո ադյանին արջև գնա, չսե որ դեր ես չէի գիտեր, մեկը չի գրնար ասել ես չէի գիտեր, անիգա գրնա լալ 400-500 տարի առաջ լար, մեկը ասեր լավ իսլամը կամ ասենք հրյամը կամ ասենք ովևէ մեկը գրնա լալ այն ժամանակ ասեր որ դեր ես չէի գիտեր, ինձ մեկը չխոսեցավ Քրիստոսի մասին, բայց հիմա մեկը գա որ Քրիստոսի մասին չգիտեր, նույնիսկ Աֆղանիստանի տորաբորային մեջ Աստված իրենց հասցուց այնտեղ ավետարան, ինչպես միսիոնարներ կացին, չեմ գիտեր ինչ եկեղեցիներ կացին, սատելիտներ բացվեցան, դարիներ շարունակ, տարեր շարունակ, որ այնտեղ արգելված էր տելևիզիոնը, արգելված էր ռադիոն, այնտեղ բացվեցավ, որովհետև Քրիստոսի մարգարեությունը պիտի կատարվի, որ ավետարանը պետք է ամբողջ աշխարհին երթա եւ հասնի եւ անիգա հասավ։ Եվ ինչպես այս աշխարհի ամեն ինչը որ կկատարվի, որբեսի այն մարդիկը, որոնք Քրիստոսի լույսը իրեն չհասավ, հասնի ցևով, նույնպես ալ մենք գործիքներ ենք Աստուծո ցերքին մեջ, որ պետք է այս մեր հոգևոր գործիքներով հավատքը դարածենք եւ մարդիկը Քրիստոսի տանք։ Գիտեք, շատ ցավալի երևույթներ են, շատ ցավալի բաներ են որ գլան, եւ անիգա ովքեր որ հավատարիմ են իրենց եկեղեցին, ովքեր որ հավատարիմ են իրենց հավատքին, ասիգա մեզի ցավ կբաճարեն։ Գիտեք, շատ նեղացուցիչ բան մնե։ Նեղացուցիչ բան այսօր քերեզմանի մեջ ավելի կան 50 հոգի կար։ 50 հոգի քերեզմանի մեջ կացեր են, որբեսի քերեզմանի վրա աղոթե կահանան։ Եվ ես խոսեցա իրենց։ Ասի իրենց, որ այստեղ եկերեք ձեր մերելները այցելելու ձեր վարձքը գադարելա, աղոթեցիք ձեր վարձքը գադարելա, բայց ձեր ննչեցյալը չի գրնար Աստուծո օրհնությունը ստանալ, եթե դուք չկաք բադարակին եւ չհիշեք անորանում։ Ուր մնացեր ենք, ուր կացեր ենք, ասոնք մեզի համար մտահոգիչ հարցեր են, եւ գիտեք, հայտնություն Հովանուի մեջ տեղն ալ գսե որ գսե առաջինները պիտի լան վերջիններ եւ վերջինները պիտի լան առաջիններ։ Ովքեր են այս առաջինները։ Այս առաջինները հայ քրիստոնյաները չեն, այս առաջինները մեր ժողովուրդը չէ, որ 301 թվականին, որ կհբարդանանք եւ գսենք, որ մենք եւ որ հոլանդացիմը մեզի հարցնե կամ կերմանացիմը կամ եվրոպացիմը, մենք կհբարդանանք եւ գսենք իրենք գիտես, մենք առաջին ժողովուրդն ենք, որ Քրիստոսը ընդունեցինք որպես պետություն, բայց անիգա ուր է անիգա, այսօր դուք ուր եք։ Եվ բարեբախտաբար, որ իրենք չեն գիտեր իրականությունը, որբեսի ասեմ էզի ամծիր որ դու այս խոսքը կխոսիս, դու որ այսպես կսես, գնադես քու եկեղեցիդ ինչքան բարավ է եւ գնադես քու հավատացյալ ժողովուրդդ որու մասին կխոսիս, ուր հասած է։ Ըլանք լույս, որբեսի նախ լուսավորենք մենք մեզ ինչ պահանջված է, գիտեք։ Մեզ որպես հավատացյալներ ինչ պահանջված։ Ձեզ բացարձակապես պահանջված չէ, որ դուք երթաք, ինակ Եհովայի վկաներու պես երթանք, ավետարանը բռնենք, դուր զառնենք, չեմ գիտեր։ Այս բաները չէ, որ մեզ պահանջված է,
այլ մեզ մե բանջվածը այն է, որ անուշ խոսքով հրավիրենք մարդիկ, որովհետեւ կան ներգայանան Աստծո խորհրդին։ Մեկ անգամ չկան, երկրորդ անգամ չկան, երրորդ անգամ, բայց ի վերջո ցևով մը այս մարդիկը մեր հավատացյալները պետք է իրենց եկեղեցիները յետ դառնան եւ այս եկեղեցիները պետք է լեցունենան։ Մենք ցկեցինք մեր երկիրները եւ ասինք, որ այնտեղ իսլամները մեզի կչարչարեն, այնտեղ մեզի կհալածեն, չեմ գիտեր ինչ, եւ եկանք այստեղ, ասինք այստեղ քրիստոնեությունը հանգիստ գաբրինք մեկը մեզ չի խանգար։ Բայց այստեղ մենք մեզի խանգարեցինք, մենք մեզի խաչեցինք, մենք մեր ցերկով մեր հավատքը գործընծուցինք, մենք մեր ցերկով ժողովուրդը ցկեցինք, մեր զավակները ցկեցինք, որ հեռանան եկեղեցին եւ հեռանան ասկուտենեն։ Ինչու մենք Եվրոպայեն չառնենք լավ բաները, ինչու առնենք վատ բաները։ Ցեզի այսօր բզդիկ օրինակ մտամ եւ այս իմ օրինակից մեջ են դուք փորձեցեք ամեն մեկը մեջ են պամտով վերցնել։ Երբ որ Բելգիկայեն գուկայի գործեբի Հոլանդա, ուրեմն ջամփան երկու պոլոնացի աղջիկ գեցեր էին օտոստոպ գնային, գիտեք ասոնք ովքեր որ օտոներով գերտան աճ ու ցախ կջամփորդեն եւ այլն։ Երկու հատ պոլոնացի աղջիկ ցեր գրին որ գուզեն Ամստերդամ երթալ, ես ալ գեցա արի իրենց 200 մետր չկալած դեսա որ դղամը եւ աղջիկ մնալ գեցեր են, մեկը իսպանացի է եւ աղջիկը դանիմարկացի է, չեմ գիտեր ինչ է, անոնք ալ ցեր գրին, անոնք ալ թուղթ մքրել են Ամստերդամ, ես ալ անոնց ալ գեցա, իրենք ալ ելան օտոյից մեջ 4 հոգիով, այո 4 հոգի, չէ 4 հոգիով օտոն ելան եւ սկսանք գալել։ Հիմա ես խորքի մեջ ես անոնց հասցնելու համար չգեցա։ Անոնց հասցնելու համար չգեցա։ Եվ չեմ կարծեր որ ես ալ գեցա։ Բայց բարձրապես այսպես բամը ինձ մտեց որ գեցիր ասոնց դար։ Եվ ջամփան ըսի իրենց որ ուր գերտակ, ըսին որ Ամստերդամ պիտի երթանք։ Այնտեղ իրենց մեկ հատ այսպես ըսի որ հարցումը հարցնեմ տեսնեմ ինչ պիտի, որովհետև հետաքրքրական բան էր, գիտեք, երկու աղջիկները պոլոնացի են եւ պոլոնացիները օրթոդոքս հավատացյալներ են եւ մույս երկուքը մեկ հատ իսպանացին կաթոլիկ է եւ մույս աղջիկն ալ որ հետը դանիմարկեն պողկական։ Այնտեղ ես բարձրապես մեկ հարցումը հարցուցի։ Այսի դուք ինչ կմտածեք հավատքի մասին, ինչ կմտածեք Քրիստոսի մասին, ինչ կմտածեք Աստծո մասին։ Եվ ցկեցի ամեն մեկը բամս։ Իսպանացին, որ ես կգարձեի, որ պիտի ասե, որ դատ ինտերեսերտ բենիտ, մարդը ասավ, որ ես ասավ, հավատք ունիմ, բայց եկեղեցի չեմ երթար, չեմ հետաքրքրվիր եւ այլն, իք ռեսպեկտ բանը ասավ, ես ամբողջ գրոնքները կընդունիմ, ռեսպեկտ ունիմ եւ այլն եւ այլն։ Մույսնալ պոլոնացին սկսավ որ ասավ ես բզդի գուտենես անպայման մեր ուսուցիչը, մեր գնորենը մեզի կստիպեր որ անպայման եկեղեցի պիտի երթանք եւ եկեղեցի անպայման պիտի երթանք եւ այսպեսով ասավ ես մեծա, բայց վերջին շրջանին ասավ այլևս չեմ երթա։ Էսի ինչու չես երթար, ասավ ես ալ չեմ գիտեր։ Բայց տեսեք այնտեղ միայն այս հարցումը որ կհարցնես, արդեն օտոմատիկ իրենք կսկսին յետ դառնալ եւ մտածել, որ ինքզինքին պիտի հայ։ Հիմա գիտեմ ես ցկեցի իրեն, ջամփով վրա ցկեցի այստեղ Աֆրիկինքով, բայց վստահ եմ այս մարտիկը պիտի չմոռնան, որ հայ կհանամը մեզի իր օտոյով արավ, հասցուց եւ մեզի ասանք հարցումներ հարցուց։ Այսիկա ես ցեզի ինչու կբատեմ։ Կբատմեմ ցեզի որ ամեն մեկը մեզն է բարդականություն ունի, որ իր ցևով մարդոց հրավիրե, որ իդ հավատքի արտոնա։ Եվ տեսեք եվրոպացիները, որոնք կսեին, որ եկեղեցին գոյություն չունի, գրոնքը գոյություն չունի, մենք այլևս չենք հավատար, չենք դերին, այսօր ինչ կլա, այսօր նորեն հոգևոր արտնություն կա եւ նորեն եվրոպացին սկսած է նախանցիլ
եւ սկսած է հետաքրքրվել իր եկեղեցիով, թեգուզ իրենք վախունին, որ վաղ իրենց եկեղեցիները մզկիթներու կվերածվին եւ իսլամ երկիր կդառնա, ինչ ալ գուզե թողը լա պատճառը, բայց այսօր եվրոպացին նորեն կմտածե, որ ինքը իր եկեղեցին ինչպես նորեն վերականգնեցնե։ Հոգնեցակ, չէ՞։ Որովհետև երկրորդ բաժին մնալ գա, որ բզդիկ բաժին մնե, անոր մասին ալ գուզեմ անպայման ցեզի խոսիլ, բայց եթե հոգնեցակ, շարունակեք։ Լավ։ Ես չեմ օգնել։ Ուրեմն երկրորդ բաժինն ալ ասիգա մեծ եւ ամոթ հարց մնե, որ նույնիսկ ես կամիջնամ ասոր մասին խոսիլ, բայց պետք է խոսենք, որովհետև վստահ եմ այսպիսի բաներ ծեր ագանչներուն եկած է, եւ եթե ծեր ագանչները չեն լսած, պիտի լսեն եւ այս հարցումին պիտի ներկա գտնվիկ եւ պետք է ունենաք պատասխանը դալ։ Այսօրվա ավետարանը այս պատմութենեն վերջ լույսի մասին կշարունակե եւ ինչ կսե։ Գսե երբ որ Հիսուս բազմության մեջ էր, անոր մայրը եւ եղբայրները եկան իրեն, բայց կսե, որովհետև այդքան բազմություն կար Հիսուսին շուրջ, չգրցան հասնել քովը։ Գսե կացին եւ Հիսուսին լուր դվին եւ ասին իրեն, որ քու մայրդ եւ քու եղբայրներդ դուրս գեցած են եւ կուզեն քեզի դեսնեն։ Լավ գետրոնացեք ինձի հետ, մայրը եւ եղբայրները գեցած են դուրս եւ կուզեն Հիսուսին դեսնեն։ Անալ իրենց ինչ ասավ իմ մայրս ու եղբայրներս անոնք են, որ գլսեն Աստուծո խոսքը եւ կգործադրեն զանգ։ Դեսեք ինչ հետաքրքրական բան մնե։ Այսօր մեր սիրելի փոխկականները, մեր սիրելի Եհովայի վկաները, ուր որ գերտան մեր հավատացյալներու տուրերը գզարնեն եւ այլն, իրենց առաջին փորձը որ գնեն, գուզեն մեր սուրբերը վարգապեգեն, գուզեն Մարիամ Աստվածածինը վարգապեգեն եւ գուզեն մեր եկեղեցվո մեջ բաղություն մտեն։ Ինչ գիտեք, Մարիամ Աստվածածինը ամուսնացավ Հիսուս ծնելեն վերջ, գիտեք դուք Մարիամ Աստվածածինին գաղութեք, լավ ուր եք ու հարցը, գիտեք Հիսուս քույրեր եւ եղբայրներ ուներ, ուր է խնդիրը, բարձրապես խնդիրը այն է, որ իրենք կուզեն վարգապեգեն մեր սուրբերը եւ վարգապեգեն Մարիամ Աստվածածին։ Ինչպես։ Ես օրը մեգումը հետ գխոսեի, եկև գիտեք ինչ ասավ Մարիամ Աստվածածինը ասավ, քեզի ինչ ասեմ ասավ, անիգա գնմանի ծորենի բարգին, չուալին, եւ ասավ այդ չուալը ծորենի բարգը, երբ որ մեջը ծորեն գա, անիգա արժեք ունի, բայց երբ որ ասավ ծորենը բարբես մեջ են, անիգա գմնա չուալ, անի այլևս ոչ մեկ նշանակություն ունի։ Ես աթարցայի վիրենսի կումամատ չուալ է, կումամատ դոբրագ է, վերջացավ կանի որ մամատ քեզի ծնավ, այլևս դու մամայիդ փորը չես, քեզի համար ոչ մեկ նշանակություն ունի, անիգա չուալ մնե, նեղվեցավ, ասի ինչու կնեղվես։ Եթե դուն կոնիտական մամայիդ մասին չես ընդունիր, որ ես ասեմ չուալ, դուն ինչպես քեզի ես արդոնեմ, որ ամբողջ աշխարհին լույս բերողը, որ մեր Աստուծո մայրն է, դուն ինչպես անոր վրա չուալ գսես։ Մարիամ Աստվածածինը ասավ, երբ որ Հիսուսը դագավին չեր ծնած, ասավ ասկևերջ, ասավ ամբողջ ասկերը երանին պիտի դան ինձի։ Դուն հիմա եկեր ես այդ երանին գնմանցնես հավգիտի գեղևին կամ ծորենի թադարգ բարգին։ Լավ։ Եղբայրներ ունի, Հիսուս եղբայրներ ունի,
Ինչ եղբայրներ ունի։ Դուք գիտեք, որ եղբայրներ ունի Հիսուս։ Մեկը ցեզ մելը սեր է, որ Հիսուս եղբայրներ ունի։ Արդեն ավետարանը հստակ է, երբ որ եկան իրենսին քու մայրդ եւ եղբայրները դուրսը քեզի կսպասեն, իրենց ասավ ով է մայրս, ով է եղբայրս։ Բոլոր անոնք ովքեր իմ խոսքս կլսեն եւ կկործադրեն, անոնք են իմ մայրս եւ իմ եղբայրներս եւ իմ քույրերս։ Միայն գարջ ուզեցի ցեզի այս մասին խոսիմ, վերջին միայն մեկ դեղը ուզեմ ցեզի գարտալ այս նույնը որբեսի կոչենք, շատ երկար պիտի չխոսիմ, գսե Բողոս Արաքյալը իր նամակներեն մեկուն մեջ քաղաքացիներուն դեսեք ինչ կսե։ Հետո 3 տարի հետ, երբ որ Երուսաղեմ ելա Պետրոսը տեսնելու եւ 15 օր այնտեղ գեցա գսե։ Սակայն գսե Արաքյալներեն ուրիշ ոչ մեկը դեսա։ Միայն գսե դեսա Հակոբոսը դիրոջ եղբայրը։ Հակոբոսը դիրոջ եղբայրը։ Ով է Հակոբոսը դիրոջ եղբայրը։ Հակոբոսը Քրիստոսի առաքյալներեն մեկն էր։ Լավ, դուք լսած եք, որ Քրիստոսի առաքյալներուն մեջ մեկը գար, որ իր եղբայրն էր։ Չէ։ Քրիստոս ամբողջ իր առաքյալները գնաց ընտրեց ուր դեղեն իր ժողովրդի մեջի ամենաբարձ եւ ամենաաղքատ մարդոց մեջ է գնաց ընտրեց մարդիկ, որ ինքը նույնիսկ չեն գանչնալ։ Այնպես որ սիրելիներ, ես ասիկա ինչու ուզեցի ձեր ուշադրության անցնել, որովհետեւ գիտնանք, որ ինչ վտանգ կսպասե մեր եկեղեցին։ Մեր եկեղեցին այսօր իր տշնամին իսլամը չէ, իր տշնամին հրյան չէ, եւ դժբախտաբար իր տշնամին այն է, որ ինքը կգոչե հավատացյալ եւ այն է, որ ինքը կգոչե քրիստոնյա։ Խոսքս անշուշտ Եհովայի վկաներուն եւ բողոքականներուն։ Դուք փոխանակ եկերեք եւ գուզեք քրիստոնյաները քրիստոնյա անել, կացեք եւ իսլամները քրիստոնյա արեք։ Չկա այստեղ իսլամներ չկա, լեցուն իսլամներ կան, լեցուն մոսկեներ կան։ Կացեք անոնց կարոզեցեք Քրիստոսը եւ ոչ չեկակ եւ մեր քրիստոնյաներուն Քրիստոսը կարոզեք։ Գմախտեմ, որ այսօր ինչպես որ Հիսուսը ասավ, այս լույսը որ գա մեր սրտերուն եւ մեր հոգիներուն մեջ, այս լույսը եկեք խոսք տանք այսօր, լա որպես դվիր, որպես սարգսակ, որպես ժողովուրդ, որպես երեխա, այս լույսը մենք պատճառն ենք մեր շրջապատը լուսավորելու։ Բամը չեք վնասել։ Բամը չեք վնասել։ Եթե մեկը կա, ինչու եկեղեցի չեք կարաս հարցումը կրնակ հարցնել, ամոթ չէ։ Կամ եթե մեկը ցեզի այսօր այցելության պիտի կանք ցեզի, եկեք մեզի այցելության եկողն, շարժեցեք, սեք երտանք եկեղեցի կանք, հետո մեր սուրճը խմենք, կամ հետո մեր